երկրի վրա քայլող քաջարիությունները և երկնքում սավառնող հերոսարծիվները։ Հեղինակ՝ Մատտինա Մարինե Մանուկյան։ Օնիկ Կարոյի Գրիգորյան, ապրիլյան պատերազմի անմահ հերոս, ծնվել է 1978 թվականի հուլիսի 25-ին Արցախում, Ասկերանի շրջանի Խրամորդ գյուղում, ուսուցչի ընտանիքում, հաճախել է մանկապարտեզ, եղել է ժիր, աշխույժ, նախաձեռնող, ակտիվ, աչքի ընկնող և խելացի երեխա, մանկապարտեզի բոլոր միջոցառումների ակտիվ մասնակիցն էր։ Դպրոց գնացել է 1985 թվականին, բայց հետո ստիպված է եղել դպրոցը փոխելու և հաճախելու տարբեր դպրոցներ, քանզի 1988 թվականի արցախյան շարժումն էր հասունացել, և նա ծնողների հետ հաճախ էր տեղից տեղ տեղափոխվում։ Նույնիսկ եղավ պահ, երբ իրենց գյուղը հայտնվեց թուրքերի ձեռքում։ Նրա հայրը՝ Կարո Հովհաննես Գրիգորյանը, գյուղի միջնակարգ դպրոցի զինղեկն էր և խորհրդային, ապա Հայաստանի Հանրապետության բանակի պահեստի սպա, ինչպես նաև Արցախյան պատերազմի մասնակից։ Մեր հերոսն էլ զենքի հետ գործ ունենալու, կրակելու առաջին դասերը հորից էր առել։ Մայրը՝ Լենորա Արշավիրի Գրիգորյանը, գյուղի անասնապահական ֆերմայի հաշվառիչն էր։ Մեր հերոսը փոքրուց շատ հնարամիտ էր, մի օր դասվարն աշակերտներին հարցրել է, թե ով է երեկոյան ուշ ժամերի հեռուստացույց դիտում, ի զարմանս բոլորի, նա պատասխանել է, որ ինքը։ Ինչպե՞ս, մի՞թե ծնողները թույլ են տալիս, զարմացել է ուսուցչուհին։ Ոչ, ես շրջվում եմ և ձևացնում, թե քնած եմ, բայց իրականում զգեստապահարանի մեծ հայելու մեջ դիտում եմ ֆիլմը, անկեղծացել է նա։ Հոր կողմից դպրոցում կազմակերպված հրաձգային պարապմունքներին և այլ ռազմահայրենասիրական միջոցառումներին Օնիկը միշտ ներկա է եղել ու առաջին կրակողն է եղել։ 1989 թվականին, երբ արցախյան շարժումն արդեն խորացել էր, բնակչությանը ստիպել էին անցնելու ինքնապաշտպանական գործողությունների, օմոնականները ռուսական ստորաբաժանումների հետ սկսեցին զինաթափման ու ձերբակալման գործողությունները։ Գյուղի բնակչությունը ստիպված էր բարձրանալ մերձակա լեռները։ Այդ թոհուբոհի մեջ Օնիկի տատը՝ Զումբրուտ տատը, հանկարծ նկատել է, որ թոռը չկա, ու սկսել է օգնություն կանչել նրան գտնելու համար, քանի որ ինքը հաշմանդամ էր և հազիվ էր քայլում, ուր մնաց կարողանար սարը բարձրանալ։ Օնիկը տատին օգնում էր եղբոր Օլեգի հետ։ Հանկարծ որտեղից որտեղ հայտնվել է նա՝ դանակը ձեռքին։ Տատը հարցրել է՝ բալաս, ու՞ր ես։ Նա պատասխանել է՝ բաբո, գնացել էի դանակը բերելու, որ թուրքերը գան, քեզ պաշտպանեմ։ Ու սա ասել է ընդամենը 10 տարեկան մի երեխա, որ պատանեկության շեմը նոր էր ոտք դրել։ Այդ ժամանակվանից էր նրա հոգում ծայր առել հայրենասերի և հայրենիքի պաշտպանի անկոտրում ոգին։ Ու ինչ իմանային նրա ծնողները և նույն ինքը բաբոն, որ իրենց զավակը պիտի դառնա մեծ ու քաջ հերոս, ում առաջ ողջ ազգը պիտի խոնարհվի։ 1991 թվականի դեկտեմբերի 31-ին թուրք զինյալները մեծաքանակ զորքով ու զինտեխնիկայով հարձակվել են գյուղի վրա։ Օնիկի հայրը, ով գյուղի ինքնապաշտպանական ջոկատի սպաներից մեկն էր, ընտանիքի անդամներին, մորը, կնոջը և երեխաներին հանձնարարել է գյուղի ժողովրդի հետ դուրս գալ գյուղից դեպի հարևան Խնապատ գյուղ, իսկ ինքը շտապել է դիրքեր։ Գյուղի դիրքն այնպիսին է եղել, որ փոքրաթիվ ուժերով հնարավոր չի եղել պաշտպանել։ Ամբողջ գյուղը կրակի տակ է եղել թե՛ տանկերից,
թե հրետանուց։ Ուժերն անհավասար են եղել։ Գյուղի երիտասարդների մի մասը սկսել են օգնել տարհանմանը։ Տարածքը, որով անցնելիս է եղել նրանց ընտանիքը, գտնվել է թշնամու գնդացրային կրակի տակ, և նրանք ստիպված են եղել այդ տարածքն անցնել սողեսող, այնուհետև անտառի արահետներով հասնել հարևան խնապատ գյուղ։ Այնտեղից էլ մի քանի օր հետո տեղափոխվել են Սարդարաշեն գյուղ ու Օնիկը գնացել է տեղի դպրոցը։ Իրենց գյուղը պաշտպանել չի հաջողվել։ Ստիպված պաշտպանություն են կազմակերպել հարակից լեռներում թշնամու առաջխաղացումը կասեցնելու համար, որն էլ հաջողվել է։ Մեկ օր անց թշնամին հետ է շպրտվել ու մի քանի օրից բնակչության մի մասը, այդ թվում և մեր հերոսն իր ընտանիքով, վերադարձել է գյուղ, սակայն հունվարի 31-ին նորից ստիպված են եղել թողնել գյուղը։ Հայրը հիշում է. «Մի օր ճաշի ժամանակ հանգստանում էինք, հանկարծ գնդացրի երկար կրակահերթը բոլորիս սթափեցրեց, վազեցինք ու տեսանք Օնիկն է գնդացրից կրակում թշնամու վրա։ 1992 թվականի հունվարի 31-ից, երբ 1 տարի ու կես թողել էին սեփական գյուղը թուրք հակառակորդի պատճառով, Օնիկը հաճախել է Ասկերանի շրջանի Սարդարաշեն գյուղի 8-ամյա դպրոցը։ Ապա նույն տարում տեղափոխվել է Հայաստանի Հանրապետության բյուրականի առողջարան։ Նույն թվականի սեպտեմբերից հաճախել է Օշականի միջնակարգ դպրոցը։ Գյուղը մնացել է գերության մեջ մինչև 1993 թվականի հունիսի 26-ը։ Այդ օրն իրենք և հարևան ուղղությունների ինքնապաշտպանական ջոկատներն անցել են հարձակման։ Մեր հերոսի ծննդավայրը ազատագրվել է հոր Կարոյի մասնակցությամբ։ Հաջորդ օրը նա նորից գյուղում էր։ 1993 թվականին վերադառնալով Արցախ, ուսումը շարունակել է Ասկերանի թիվ 2 թաղամասում Խոջալու Իվանյան և ավարտել Իվանյանում տեղակայված Խրամորթի միջնակարգ դպրոցը, քանզի գյուղը լրիվ վարված է եղել թուրքերի կողմից, սակայն բնակիչները սեփական ջանքերով քիչ-քիչ վերականգնել են այն։ Գյուղի հետ կապված այս դեպքից հետո նա միանգամից մեծացել, հոգով դարձել է հասուն տղամարդ։ Նրա մեջ եռում էր մեծն հայրենասերի ոգին։ Նա հոգու խորքում երդվել է, որ թշնամին երբեք ոտք չի դնի այս հողի վրա, ու նա պահեց իր երդումը մինչև վերջ։ 1995 թվականին ավարտելով դպրոցը, հոկտեմբերին զորակոչվել է բանակ։ 1996 թվականին Արցախի պաշտպանության բանակի հրամանով նշանակվել է ուսումնական գնդի 2-րդ գումարտակի 5-րդ վաշտի 2-րդ դասակի հրամանատար։ Նույն տարվա հունիսին նրան շնորհվել է լեյտենանտի կոչում։ 1998 թվականին զորացրվել և աշխատանքի է անցել Իվանյան գյուղի միջնակարգ դպրոցում որպես զինղեկ։ Ավարտական դասարանում սովորող Սվետլանան հենց այդ ժամանակ էլ գրավեց նրա սիրտը։ 2000 թվականին ընդունվել է Արցախի պետական համալսարանի նախազորակոչային և ֆիզկուլտուրայի հեռակա բաժինը։ 2002 թվականին ամուսնացել է դեռևս դպրոցական նստարանից նրա ուշադրությունը գրաված Սվետլանա Վլադիմիրի Ավանեսյանի հետ և ունեցել 2 զավակ՝ աղջիկ, ապա տղա։ 2005 թվականին ավարտել է համալսարանը, վերադարձել է պաշտպանության բանակ և ծառայությունն անցկացնում էր սահմանային տարբեր զորամասերում, որտեղ էլ նրա զինվորական կոչումները հաջորդում էին իրար։ Այդ տարիներին բազմաթիվ մեդալների և պատվոգրերի արժանացավ։
2003 թվականի մարտին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության հրամանագրով 3 տարի 4 ամիս ծառայողական ստաժով պահեստազորի լեյտենանտը նշանակվել է Պաշտպանության բանակի N զորամասի առաջին հրաձգային գումարտակի 2-րդ դասակի հրամանատար։ Նույն թվականի հոկտեմբերին Պաշտպանության բանակի հրամանատարի հրամանով նրան շնորհվել է ավագ լեյտենանտի կոչում։ 2006 թվականի դեկտեմբերին Պաշտպանության բանակի հրամանատարի հրամանով առաջխաղացման կարգով նշանակվել է գումարտակի 2-րդ հրաձգային վաշտի հրամանատար և նույն հրամանով նրան շնորհվել է կապիտանի կոչում։ Նույն թվականի մայիսի 2-ին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության հրամանով պարգևատրվել է ծովակալ Իսակով մեդալով։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության հրամանով մեր կապիտանը նշանակվել է նույն զորամասի 3-րդ հրաձգային գումարտակի հրամանատարի անձնակազմի հետ տարվող աշխատանքների գծով տեղակալ։ 2010 թվականին ավարտել է Երևանում կազմակերպված անձնակազմի հետ տարվող աշխատանքների գծով տեղակալների դասընթացը։ Նույն թվականի հոկտեմբերին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության հրամանով մեր պարտաճանաչ ծառայող կապիտանը ստացել է մայորի կոչում։ 2011 թվականի դեկտեմբերի 24-ին պարգևատրվել է Հայաստանի Հանրապետության Զինված ուժեր 20 տարի հոբելյանական մեդալով։ 2012 թվականի մայիսին Պաշտպանության բանակի Պաշտպանության նախարարության հրամանատարի հրամանով նշանակվել է նույն զորամասի թիկունքի պարենի ծառայության պետ։ Նույն թվականի ապրիլի 5-ին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության հրամանով պարգևատրվել է Նելսոն Ստեփանյան մեդալով։ Նույն թվականի մայիսի 2-ին պարգևատրվել է անբասիր ծառայության համար առաջին աստիճանի մեդալով։ 2013 թվականի օգոստոսի 31-ին արժանացել է անբասիր ծառայության համար 2-րդ աստիճանի մեդալով։ 2014 թվականի օգոստոսին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության հրամանով ծառայության մեջ առաջխաղացման կարգով նշանակվել է մեկ այլ զորամասի հրամանատարի թիկունքի և կոմունալ շահագործման ծառայության գծով տեղակալ և այնտեղ էլ ծառայության ընթացքում արժանացել փոխգնդապետի կոչման։ Նույն թվականի օգոստոսի 20-ին պարգևատրվել է Երկրապահ կամավորների միության 20 տարի հոբելյանական մեդալով։ 2015 թվականի դեկտեմբերին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության հրամանով ծառայության մեջ առաջխաղացման կարգով մեր փոխգնդապետը նշանակվել է արդեն թվով 3-րդ զորամասի հրամանատարի թիկունքի և կոմունալ շահագործման ծառայության գծով տեղակալ։ Նույն տարում օգոստոսի 20-ին պարգևատրվել է կրկին Երկրապահ կամավորների միության 20 տարի հոբելյանական մեդալով։ 2016 թվականին հետմահու արժանացել է Հայկյան հատուկ մրցանակի հայրենիքի սահմանները պաշտպանելիս ցուցաբերած բացառիկ խիզախության, անձնուրության և անմնացորդ նվիրումի համար։ Երբ 5-6 տարեկան տղային Հովհաննեսին մեկ-մեկ իր հետ դիրքեր էր տանում, սովորեցնում էր զենք բռնել և կրակել։ Կինը՝ Սվետլանան, ասում էր, որ դեռ շուտ է, երեխան փոքր է։ Օնիկն ասում էր՝ այս տարիքից պիտի սովորի։ Նա Արցախում Ջեբրայիլի N զորամասի հրամանատարի թիկունքի գծով տեղակալ էր։ Նրա ղեկավարման տարիներին զինվորները ոչ մի խնդիր չեն ունեցել։ Որպես պարենային ծառայության պետ հրամանատարության կողմից արժանացել էր խրախուսական մրցանակի։
2016 թվականի ապրիլի 6-ին տուն պետք է գար իր և Սվետլանայի ամուսնության տարելիցը նշելու։ Պետք է գար ամուսնության տարելիցը նշելու, սակայն ապրիլի 2-ին խաղաղասեր հայի գլխին ճայթեց ապրիլյան պատերազմը, ճայթեց միանգամից ու անսպասելի։ Փոխգնդապետ Օնիկ Գրիգորյանի օպերատիվ խումբն օգնության է հասել Խրամատում առաջինը հարված ընդունած զինվորներին, բոլորով միասին նետվել են առաջնագիծ հասարակ զինվորների նման, 18 տարեկան պատանիների հետ պայքարել են թշնամու դեմ, և սպա և զինվոր միասին ամուր ու միասնական պայքարեցին, ընկան, բայց և չնահանջեցին ու չպարտվեցին։ Նա մի քանի վիրավորումներով ժամեր շարունակ մարտնչել է ու զգալի կորուստ հասցրել թշնամուն։ Սահմանից եկող լուրերն իրարամերժ էին։ Հայրը շատերի հետ շտապել էր միանալ կամավորականների խմբին, սակայն նրան կանգնեցրել էր սպասված ու չսպասված մի լուր՝ Օնիկը վիրավոր է։ Կնոջ հետ արագ հասել էին հոսպիտալ, սպասել, բայց բերել են այլ վիրավորների, իսկ իր վիրավոր տղային այդպես էլ չեն բերել, քանզի նա վիրավոր չէր, և լուրը սխալ էր ցավոք։ Որդուն հերոս դաստիարակած Վաղեմի զինվորական հայրը այս պարագայում կգերադասեր, որ իր տղան վիրավոր լիներ, բայց ողջ լիներ։ Չնայած որդին հարավային սահմանին տեղակայված Զորամասի հրամանատարի թիկունքի և կոմունալ շահագործման ծառայության գծով տեղակալն էր, բայց լուրը չզարմացրեց։ Դա բնական ու սպասելի էր նրա բնավորությունն ունեցողի համար, և այլ կերպ չէր կարող լինել։ 2008 թվականին, երբ Վաշտի հրամանատարն էր, մի անգամ արդեն ձեռքից վիրավորվել էր։ Դա Ասկերանի շրջանին հարող դիրքերից մեկում էր, հոսպիտալում կարճատև բուժում էր ստացել և կրկին վերադարձել ծառայության։ Չնայած նա թիկունքային ծառայող էր, բայց անգիր գիտեր սահմանի ողջ երկայնքով ձգվող բոլոր դիրքերն ու խաչուղիները, որովհետև այս կամ այն առիթն օգտագործելով հասցրել էր լինել ամենուր։ «Մեր արածն ինչ է», սիրում էր ասել նա ընկերների մոտ, «հայրենիքի զինվորն իրենք են, իրենք», ասելով ի նկատի ուներ մեծ հայրենականի զոհերին ու վետերաններին, ապա Արցախյան պատերազմի հերոսներին։ 2008 թվականին, երբ Ասկերանի շրջանին հարհող դիրքերից մեկում ձեռքից վիրավորվել էր, Վաշտի հրամանատար եղած ժամանակ էր, հերթափոխն ընդունեց ու ընդամենը 2 ժամ հետո վիրավորվել էր։ Ով իրեն ճանաչում է, ուրեմն գիտի, թե ինչքան մեծ հայրենասեր էր։ Նա ուներ հնարավորություն չգնալ, չկռվել, սակայն ոչ, նա իր էությամբ անկարող էր ընկերներից անմասն մնալ, ապա պաշտպանության չհասնել իր օգնության կարիքը զգացող զինվորներին, դա իրենը չէր։ Երբ կարճատև արձակուրդ էր գալիս ու այդ օրերին հանդիպում էր հորը, նախկին զինվորական հայրը, փորձում էր հարցեր տալ։ Մի անգամ հարցրեցի, եթե նորից պատերազմ սկսվի, մեր էս երեխեքը կկարողանան սահմանը պահել։ Միանգամից ասաց, ձեր սերնդից էլ լավ կպահեն, էլի ինքը ճիշտ դուրս եկավ, տխուր տոնով ասաց մեր հերոսի երբեմնի զինվորական հայրը։ Ապրիլի 1-ի լույս 2-ի գիշերը ծանր մարտում զոհվել են 19 հայ զինծառայողներ, փոխգնդապետներ Օնիկ Գրիգորյանը, Ալեքսան Առաքելյանը, Ռոման Պողոսյանը, մայոր Սուրեն Մելքումյանը, ավագ լեյտենանտ Մաքսիմ Գրիգորյանը, լեյտենանտ Աշոտ Շահբազյանը, սերժանտներ Արման Անդրեասյանը, Կարեն Նևսիսյանը, Ադամ Սահակյանը, կրտսեր սերժանտ Սաշա Գալստյանը, շարքայիններ Բագրատ Ալեքսանյանը,
Տիգրան Բերակչյանը, Անդրանիկ Գրիգորյանը, Արթուր Գևորգյանը, Ժորա Եսայանը, Նորիկ Սարգսյանը, Գրիգոր Հարությունյանը, Ազատ Սիմոնյանը, Բորիս Օզմանյանը։ Լյալյա Իլյագիի բարձունքում նա չմտածելով իր սեփական անձի մասին և չսպասելով որևէ հրամանի, մյուս 4 սպաների՝ փոխգնդապետներ Ալեքսան Առաքելյանի, Ռոման Պողոսյանի, մայոր Սուրեն Մելքումյանի և ավագ լեյտենանտ Մաքսիմ Գրիգորյանի հետ օգնության է հասել վերոհիշյալ տղաներին, կռվել բոլորի հետ մինչև վերջին փամփուշտն ու իրարից անբաժանել ընկել են քաջի մահով։ Մեր հերոսը հակառակորդի հատուկ նշանակության ուժեղացված ջոկատի դեմ մղված կատաղի մարտերում թշնամու կենդանի ուժին պատճառել է զգալի կորուստներ, կասեցրել նրա ներթափանցումը դեպի հայկական թիկունք, Բլրի լանջը լիովին պատված է եղել թմրամնյութերից բթացած ուղեղի տեր հակառակորդի տասնյակ դիակներով։ Գուցե ճշմարիտ են այն տեղեկությունները, որ հակառակորդը կռվել է ինչ-որ դեղորայք կամ թմրանյութ օգտագործած, քանզի երգել ու ծիծաղել է ողջ ընթացքում։ Մերոնք մարտնչել են 200 վարձկանների դեմ, պայքարել են գիշերվա 4:30-ից մինչև առավոտվա 8:00-ն, առաջինը վիրավորվել է իրենց սանհրահանգիչը Սաշա Գալստյանը, ով հետո զոհվել է, ապա ձեռքից վիրավորում է ստացել փոխգնդապետ Ալեքսան Առաքելյանը, հետո քաջաբար կռվելով նա էլ է զոհվել։ Հակառակորդն ուզեցել է առաջ գալ, որ նռնակ նետի, սակայն դա նրան չի հաջողվել։ Մեր հզորները նրանց ոչնչացրել են, բայց զինամթերքի սպառվելուց հետո, որ նորն էլ տեղ չի հասել, մեքենայի շրջափակման մեջ ընկած լինելու պատճառով իրար հետևից զոհվել են մյուսները՝ փոխգնդապետներ Ռոման Պողոսյանը, Սուրեն Մելքումյանը և Մաքսիմ Գրիգորյանը։ Միայն հրաշքով փրկվել է շարքային Արման Կիրակոսյանը, ով վիրավոր է եղել 2 ոտքից և մի ձեռքից։ Ահա թե այդ օրերին ինչպես է բնութագրել հերոս փոխգնդապետ Օնիկ Գրիգորյանին իր հայտարարությամբ աչքի ընկնող ադրբեջանական «Օխու Ազ» կայքը նրա նկարի տակ արած գրառումով. «Թեկուզ մեծ կորուստների գնով, բայց մեզ վերջապես հաջողվեց վնասազերծել հայկական զինված ուժերի հատուկ նշանակության ստորաբաժանման հրամանատարին, թիկունքի գծով հրամանատարի և իր օպերատիվ խմբի, ապա և նրա գրեթե միայնակ վարած մարտը նման տպավորություն էր թողել մեծ կորուստներ կրած ու խուճապահար թշնամու մոտ։ Փոխգնդապետը մարտը վարել էր ձախ վերին աջ ստորին վերջույթների, աջից ազդրային զարկերակի և երակի վնասվածքներով։ Այնքան ինքնամոռաց է ոչնչացրել թշնամուն, որ ձախ ձեռքի ափի վառվելը, որը շիկացած ինքնաձիգից է եղել, հաշվի չի առել, ապա զենքը փոկով ամրացրել է դաստակին, ծնկների կապտուկները և քերծվածքներն էլ առաջացել են նռնակները ծնկաչոք նետելուց ու երկար ժամանակ մարտ վարելուց, ապա մահացու վիրավորում ստանալով գլորվել է ձորը, սակայն դեռ ողջ է եղել։ Վիրավոր և կոնտուզիա ստացած ձորն է գլորվել նաև ավագ լեյտենանտ, Վաշտի հրամանատար Հարություն Նալբանդյանը, վերջինս փորձել է մարտի դաշտից դուրս բերել մեր հերոսին, մոտ 30 մետր տարել է նրան, սակայն ուժերը սպառվել են, էլ չի կարողացել առաջ գնալ։ Ու մեր քաջը զգալով մոտալուտ մահը, լեյտենանտ Նալբանդյանին հրամայել է հեռանալ, բայց վերջին պահին խնդրել է փոխանցել իր 11 տարեկան որդուն Հովիկին, որ այսուհետ և ընտանիքի և հայրենիքի համար ինքն է պատասխանատու։
Փառք մեր հերոսի և նրա խմբի մյուս քաջարի մարտիկների հիշատակին, խոնարհվում եմ նրանց անվեհեր քայլի և խիզախության առաջ։ Ընտանիքի անդամները և զինակից ընկերներն ասում են. նա այլ կերպ չէր կարող փախչել կռվից, չէր կարող առաջ չնետվել ու չպայքարել, թեկուզ և զոհվեր։ Այո, այդպես էլ եղավ։ Փոխգնդապետից հավաստի լուրեր չկային, և հարազատներն ու զինընկերները սկսել էին նրան որոնել ադրբեջանական կայքերում, որի մասին հերոսի ընտանիքին հուշել էր համագյուղացի Արենը, ով համացանցում իր տեսած նկարը նմանեցրել էր մեր հերոսին՝ անմահացած Օնիկ Գրիգորյանը պառկած պատգարակին։ Լարված ու սպասումի 8 օր էր, ու մեր հերոսի ընտանիքը հույս է տածել, որ նա հրաշքով ողջ մնացած կլինի։ Ընկերներն էլ էին այդ հույսը փայփայում, թեպետ տեսնելով թեժ մարդ է և լսելով դաժանություններ, կամաց հույսը նվազում էր։ Սրտի մեծ ցավով պիտի ասեմ, որ նրա դին եղել է հակառակորդի մոտ 18 խոշտանգվածներից մեկը։ Այդ օրերին արդեն կասկածները կրծում էին կնոջը՝ Սվետլանային, ու վերջինիս մի կերպ հանգստացնելու համար ստիպված ասել են, որ նա ողջ է, բայց թուրքերի մոտ է։ Սակայն Սվետլանան չի հավատացել, քանզի նա առավել քան լավ էր ճանաչում իր ամուսնուն, ով ամեն ինչ կաներ, բայց գերի չէր ընկնի։ Նույն կարծիքին են եղել և հերոսի բոլոր ընկերները, իսկ տղան, որ ընդամենը 11 տարեկան էր, այդ օրերին մի օր արթնացել է քնից ու մորն ասել. «Պապային տեսա երազիս, ասաց ամսի 10-ին կգամ»։ «Մամա, էլ չլացես»։ Եվ այո, տղայի երազը դիպուկ էր, ապրիլի 10-ին եկավ։ Նրան բերեցին։ Նա ամփոփված է Արցախում, իր հայրենի գյուղում, Խրամորթում։ Փոխգնդապետ Օնիկ Գրիգորյանը զոհվել է ապրիլի 2-ին։ 2016 թվականի հունվարին Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարի հրամանագրով նշանակվել էր Մեխակավանի Ջեբրայիլի Էն զորամասում գնդի թիկունքի ծառայության գծով հրամանատար։ Իր ամբողջ ծառայության ընթացքում պարգևատրվել է բազմաթիվ շնորհակալագրերով ու պատվոգրերով։ Կյանքին սպառնացող վտանգի պայմաններում հայրենիքի սահմանները պաշտպանելիս ցուցաբերած բացառիկ արիության ու անձնազոհության համար Հայաստանի Հանրապետության նախագահի կողմից հետմահու պարգևատրվել է Մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանով, իսկ Արցախի նախագահի կողմից արիության համար մեդալով։ Մինչև 2023 թվականի Արցախի բռնազավթումն Իվանյանի միջնակարգ դպրոցը կրում էր հերոսի անունը։ Դպրոցի բակում տեղադրված էր նրա կիսանդրին։ Նրա անունով էր նաև հայրենի Խրամորթ գյուղի դպրոցի ռազմագիտության դասարանը, ապա անունը գրված էր գյուղի պաշտպան ազատամարտիկների հուշարձանին։ Այդ քաջերի կողքին նրա անունը 34-րդն էր։ 2016 թվականի հուլիսի 25-ին նա հետմահու պարգևատրվել է նաև հայրենիքի պաշտպանության համար մեդալով։ 1997 թվականին մեր հերոսի հայրն ուսումնական գնդի հրամանատարի տեղակալ էր ու պաշտպանության բանակի ստուգող հանձնաժողովի կազմում մեկնել էր Մեղրիի զորամասերից մեկը ստուգման։ Հետ վերադառնալիս նրանց զորամասը գնացել էր 7-րդ պաշտպանական շրջան՝ Եղնիկներ, տեղի զորամասին փոխարինելու, և Կարոն անմիջապես մեկնել է դիրքափոխված զորամաս, մտել է շտաբ ու գնդապետ հրամանատար Վարդան Ավետիսյանին անմիջապես զեկուցել իր ներկայանալու մասին։
իսկ հրամանատարն անմիջապես առանց նրա բարևին պատասխանելու ասել է, որ Օնիկն առաջինն է կամավոր դուրս եկել ամենավտանգավոր ու հեռավոր դիրքեր մեկնելու, պարզ էր, որ հայրը պիտի այդ դիրքի պատասխանատուն լիներ: Այդ ժամանակ լեյտենանտ Օնիկը ջոկի հրամանատար էր, ու դիրքերում միայն սպաներ էին, դիրքի ավագն էլ հենց ինքն էր: Բոլորը գիտեին, որ նա հոր պաշտոնական դիրքը չէր շահագործում ու միշտ ամենադժվար և վտանգավոր տեղում էր: Հերոս փոխգնդապետը մայիսյան տոներին ամեն անգամ այցելել է գյուղի գերեզմանոց, արցախյան մարտերում զոհված ազատամարտիկների շիրիմներին և միշտ ասել է. «Տեսնես մեզ էլ բախտ կվիճակվի այս պատվին արժանանալ»: Այո հերոս ջան, ցավոք բայց արժանացար: Մեր քաջն ինքնակամ բռնեց ճամփան հավերժի: Ճամփորդի, նրան երբեք բացակա չենք դնի: Այնքան սիրված էր, որ շատերն են սգում նրա վաղաժամ կորուստը: Ահա այսպես վեհաշուկ ձևով ենք հիշում մեր փոխգնդապետ հերոսին, ում մոռանալն անհնար է պարզապես: Նրա աներեր ոգու առաջ խոնարհվում եմ, իսկ անձնուրաց քայլի առաջ պատվի առնում: Պատիվ ունեմ: